Ալիքներ անապատան, այսինքն այսօր չի, իրականում հուլիսի 7-ն է, տոնի խորհրդի մասին իսկ խորհրդն են երավչիկները սիրուն, իսկ ինչպես են ճապոնացիները տոնում այդ տոնը, հետ այնպես ինչպես մենք հիմա որոշներ կանգնացին հաղթում են գեղեցիկ նկատաններ, կնվրան ստոզնում են, գեղեցիկ զարդարված քաղաքով տանաբատայի զարդարանքներով, ամենագեղեցիկ տանաբատայի տոնը Ճապոնիայի Սենդայ քաղաքում է Միյագի պրեֆեկտուրայի, եւ այնտեղ ամբողջ քաղաքը զարդարվում է տանաբատայի զարդարանքներով, կարելի ասել մրցակցում են բոլոր կազմակերպությունները, խանութները, ռեստորանները, յուրաքանչյուր Ռան շեմը զարդարում է ամբողջ քաղաքը գույնես գույն, խամուց ծածանով շատ գեղեցիկ տեսարան ստանում եւ իհարկե ամեն ինչը հյուրասիրություններով, երգերով, պարադով եւ այլն։ Բնականաբար ամառային բոլոր տոների նախորդին լինում է նաեւ մեծ գրավարություն Հանաբի տայկայի, որը էլի կատանելով և զարդարված, որը գրում են Հանաբիյով յանանը։ Մի խոսքով ճապոնյանցիները պես տոներ, իսկ ամառային տոներ երևի կարելի է գրնել Ճապոնիայի ցանկացած օր, Ճապոնիայի ինչ-որ մի տեղ։ Այդ գոյություն ունի տոների օրացույց։ Այսինքն եթե դու Ճապոնիայում ես ուզում ես ինչ-որ տոնի մասնակցել, ուղղակի նայում ես օրացույցը, որը որ տեղա տոն է, ու դու կարողանում ես մասնակցել։ Թե ինչ գեղեցիկ ավանդույթի եւ ինչ խորհուրդ ունի տոնը, մեզ կպատմի Մանեն եւ Տանաբատան ճապոնական ավանդական տոն, նաև հաճախ կոչվում է աստղերի փառատոն կամ աստղային փառատոն, այն սովորաբար նշվում է ամեն տարի հուլիսի 7-ին։ Տանաբատատոնի հիմքում ընկած է Օդիի Վեգա աստղը եւ Հիկոբոշիի Ալտայի աստղը, սիրով գեղեցիկ եւ տխուր լեգենդը, որին են երկրային արքայի դուստրներ, ով Ամանոկավա երկրային գետի ափին աստղների համար հրաշալի հագուստներ են գործում, այնքան ժամանակ էր անցկացնում իր աշխատանքի վրա, որ չէր հասցնում սեր գտնել, եւ իր հայրը որոշում է, որ պետք է գետի հակառակ ափին ապրող Հիկոբոշիի հետ ծանոթացնել նրան, ով կովիդեր խնամում է երկնային կովերին, երիտասարդները առաջին իսկայացից սիրահարվում են եւ ամուսնանում, ամուսնությունից հետո նրանց սերը այնքան խորանում է, որ երկուսն մոռանում են իրենց պարտականությունների մասին, օրինակ դադարում է հագուստներ գործել, իսկ Հիկոբոշին դադարում է խնամել երկնային կովերին, եւ հայրը որոշում է նրանց բաժանել, նրանց պետք տեղավորելով ծիծաղի տարբերակների եւ արգելում է հանդիպել, սակայն տեսնելով Օրիգինեի անդադար արդյունքները, զիջում է, թույլատրում է զույգին հանդիպել տարին ընդամենը մեկ անգամ 7-րդ ամսվա 7-րդ օրը, սակայն առաջին իսկ հուլիսի 7-ին զույգը չի կարողանում անցնել գետը, քանի որ կամուց չկար, եւ տեսնելով Օրիգինեի լացը, կաչաղակները կամուց են կապում նրա համար, ասում է, որ եթե տանապատայի օրը անձրև է տալիս, կաչաղակները չեն կարողանում կամուց դառնալ եւ զույգը ստիպված է լինում ևս մեկ տարի սպասել։ Սովորույթները տանապատան շատ տարածված տոն է Ճապոնիայում, ամեն մարզում այն նշում են տարբեր կերպ, բայց տոնի համընդհանուր ավանդույթներ են համարվում գրավառությունները, շիքերները եւ փողոցների տոնական ձևավորումները։ Տոնի խորհուրդները եւ ավանդությունները իրենց մեջ ներառում են երազանքներ, որոնք գրվում են գույնավոր թղթերի վրա եւ կախվում, զարդարվում օրիգամիներում եւ կախվում բամբուկի ծառից, ուրիշ ձևով տանձակուի վրա։ Երկնային մարմիններ, ավանդույթը սերտորեն կապված է աստղագիտության եւ գալակտիկայի դիտման հետ։ Տոնական ուտեստներ, ընդունված է ուտել ամառային թեթև ուտեստներ, ինչպիսիք են սոմենը, բարակ ցորենի լապշա եւ կամ սեխը։ Ապա հիմնական պատճառները, թե ինչու են օգտագործում հենց բամբուկը։ Դեպի երկինք ուղղվածություն, բամբուկը աճում է դեպի շատ արագ եւ դեպի վեր։ Ճապոնացիները հավատում էին, որ դրա ճյուղերը գործում են որպես կամուրջ երկնքի եւ երկրի վրա, երկրի միջև։ Դա օգնում է մարդկանց ցանկությունները եւ աղոթքները անմիջապես հասնեն աստղերին, սիրահարներ Ալտայրին եւ Վեգային։ Սրբազան ուժ եւ պաշտպանություն։ Հին ժամանակներում համարվում էր, որ այն օժտված աստվածային ուժով, որը վանում էր չար ոգիները, պաշտպանում էին տունն ու բերքը։ Սինտոիստական հավատալիքներ։
ըստ սինտոիզմի աստվածները կամին բնակվում են բնության տարրերի մեջ։ Բամբուկի ցողունը դիտվում է որպես սուրբ տարածք, որտեղ կարող են ժամանակավորապես բնակվել երկնքից իջած աստվածային ոգիները։ Ըստ ավանդույթի տոնի ավարտին, հուլիսի 7-ի գիշերը կամ հաջորդ օրը, ցանկություններով զարդարված բամբուկի ճյուղերը գցում էին գետի մեջ, որպեսզի ոսկը դրանց տանի դեպի օվկիանոս երկինք։ Մենք ունենք բամբուկ, որի վրա ապրամակրի մեջ ստանդարտի վրա մեջ երազանքները, իլձեր եւ այլն քաղենք ու հավատանք, որ եւ սրանք բանավազարի զարդարանքներից մեկն է, պատկերացրեք 10 մետրանոց է, նմանատիպ զարդարանքներ կազմված են քաղաքի մեջ, չկա սիգնալը, սուտի մանանիմս մստո, Sample. Մենք այս տարի որոշել ենք փոխենք մի քիչ ծրագիրը եւ առաջինը գնանք զբոսնել, դրա դառնալ արդեն եւ քաղցած կլինենք եւ ծառան կլինենք, հա։